Լիգա Ինշուրենս ապահովագրական ընկերության 100% բաժնետոմսերը ձեռք են բերել ավստրիական Գրավե գրուպը և C Կվադրատ ներդրումային խումբը։ Այս մասին այսօր կառավարության նիստի ժամանակ հայտարարել է Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Նա սա շատ նշանակալի իրադարձություն է համարել Հայաստանի ապահովագրական շուկայի համար, քանի որ առաջին անգամ ապահովագրական շուկայում ունենք միջազգային հեղինակություն ունեցող ընկերության մուտք Գրավե գրուպը, իսկ C Կվադրատն արդեն հայաստանյան իրականության մեջ վաղուց գործում է որպես կենսաթոշակային ֆոնդ։ Մեր գնահատմամբ այս ընկերությունները միասին բերելու են նոր մշակույթ, գիտելիք։ Երկար ժամանակ սպասել ենք այսօրվան ու երկար ջանք ենք ներդրել։ Սա շատ դրական նորություն է, այս ընկերությունները դեռ իրենց փաթեթը պետք է ներկայացնեն մեզ, ոլորտի ռեգուլյատորին, հավանության արժանացնելու այն ու լիցենզիա տրամադրելու համար, հայտարարել է Գալստյանը։ Կենտրոնական բանկի նախագահը տեղեկացրել է, որ այս ընկերությունները մտադիր են մտնել կյանքի ապահովագրության ոլորտ։ Կյանքի ապահովագրություն ասելով մենք առաջին հերթին հասկանում ենք մահից ապահովագրում, սակայն դա այնքան կարևոր չէ, որքան այն, թե ներդրումային ֆոնդերից ստացվող գումարները ոնց են տիրապետելու, խելամիտ կառավարելու մարդիկ, երբ հասնեն կենսաթոշակային տարիքի, ընդգծել է Գալստյանը։